Ես Վարդան եմ եւ սա մի քանի փաստ են։ Եվ այս թողարկման ընթացքում ես որոշել եմ անդրադառնալ Հայաստանի տարածքում գտնվող սողանքներին։ Ինչու, որովհետև սողանքները դրանք այն բնակլիմայական աղետներ են, որոնց հայտնվելու գործելու պարագայում մեծ է մարդկային ֆակտորը։ Եվ իհարկե կարևոր է նշել, որ նրանց կանխման մեջ նույնպես կարևոր է մարդկային ֆակտորը։ Ամենաթերևս տուրիստական կարևոր ճանապարհներից մեկը Հայաստանի Հանրապետության անցնում է Ողջաբերդ կոչվող համայնքով, եւ ես հիմա գնում եմ այնտեղ, որպեսզի ներկայացնեմ սողանքը ինչ հետևանքներ է թողնում տեղի բնակչության կյանքում, որովհետեւ եթե այդ ճանապարհով անցնում ենք աջ եւ ձախ կողմերում նայելով, ամեն անգամ դու նույնիսկ ճանապարհից, երբ որ այդ ճանապարհով անցնում ես, նույնիսկ ճանապարհից դու տեսնում ես, թե ինչ վիճակում է ճանապարհը, որովհետեւ հենց ցուցատախտակը գրված է, որ Ողջաբերդ, այդտեղից արդեն իսկ սկսվում է ավերված ճանապարհը։ Անկախ նրանից, որ այդ ճանապարհը ամեն տարի փորձում են վերանորոգեն, որտեղ դա դերևս կարևոր տուրիստական ճանապարհներից մեկն է։ Միևնույն է, գարնանը ծմբրան ծնհալից հետո այդ ճանապարհը ավերված վիճակում է։ Երբ որ փողոցի աջ եւ ձախ կողմերում դու նայում ես, դու տեսնում ես ավերված տներ, ճաքած տներ, բայց չգիտեմ, երբևիցե մտքով անցնում է, որպեսզի տեսնես, հետաքրքրվես առհասարակ այդ պայմաններում մարդիկ ապրում են, ու եթե ապրում են, ինչպես են ապրում, որովհետև դա թերևս համարվում է աղետի գոտի ու վթարային են այդ տները ամենայն հավանականությամբ։ Հիմա ես գնում եմ, որպեսզի պարզեմ, որպեսզի զրուցեմ տեղի բնակիչների հետ, ու այս անգամ կարևոր է թերևս նրանով, որ մենք որոշել ենք գլխավոր փողոցից մուտք գործել դեպի ներքին փողոցներ, որպեսզի ներկայացնենք, թե ներքին փողոցները ինչ վիճակում են, որտեղ թերևս կա ինչ-որ մի տեսակետ, որ գլխավոր փողոցի վրա այնուամենայնիվ փորձում են որոշակիորեն քողարկել, ցույց տալ միայն լավը, եթե վնասված ավերված տներ է, համենայն դեպս այնտեղ առևտուրել է արվում, խանութներ են, շուկա է փոքրիկ, տատիկները գաթել, վաճառում, մուրաբաներ տարբեր տեսակ, եւ այդ ամենը փորձում են ինչ-որ առումով վերանորոգել, բայց թե ինչպիսին է կյանքը գլխավոր փողոցից այն կողմ։ Հիմա ես գտնում եմ հենց Ողջաբերդ համայնքում, արդեն իսկ կարելի ասել, երբ որ դարպասներից մուտք ես գործում համայնքում, երևում է արդեն տեսնում եք մեքենաները, երբ որ մուտք են գործում Ողջաբերդ, արդեն իսկ դանդաղեցնում են, ոչ թե այն պատճառով, որ սա բնակելի թաղամաս է եւ այստեղ պետք է 60 կմ/ժ արագությունը չգերազանցել, ոչ, պատճառը դա չէ, պատճառը նրանում է անցնում, որ ճանապարհը բավականին վատ վիճակում է, ու դու ամեն անգամ, ամեն մի մետր անգամ անցնելուց պետք է մաքսիմում զգուշ անցնես, որպեսզի չվնասես քո իսկ տեխնիկան։ Եվ չէի կարող ձեզ չներկայացնել, երբ որ մուտք ես գործում համայնք, առաջինը հենց համայնքի դարպասների մոտ գտնում է կարևոր պատմամշակութային հուշարձաններից մեկը համայնքի, որը հիմա իմ թիկունքում է։ Մի փոքր պատմեմ պատմությունը, սա Չարենցի կամարն է, որտեղից է այն ստացել իր անվանումը։ Անվանումը նա ստացել է, որովհետև կան տարբեր պատմություններ, կան լեգենդներ, հիմա մի փոքր փորձեմ առաջանալ, որպեսզի քամին ի վերջո չխանգարի մեզ, մեր զրույցին, փորձեմ նկարանումներ շարունակել կամարի ներսից։ Կամարը կոչվում է Չարենցի կամար, եւ ինչու կամ որտեղից է նա ստացել այդ անվանումը, կան տարբեր լեգենդներ, պատմություններ, որ այս վայրում շատ է սիրել գալ Եղիսշե Չարենցը, այստեղ նստել եւ այստեղից դիտել պատմական լեգենդար բիբլիական Արարատ լեռը, բայց Եղիշե Չարենցը անցած թողարկման ընթացքում ես հիշատակել եմ, որ մահացել է 1937 թվականին, իսկ այս կամարը կառուցվել է 1957 թվականին։ Այստեղից էլ փաստ, որ ինֆորմացիան այդ պատմվածքները բոլորը հերկվում է, որովհետև դա չի համապատասխանում իրականությանը։ Իսկ իրական պատմությունը կախված է նրանում, որ կամարը ստեղծել է ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանը, եւ այն ստեղծվել է 1950-ականներին, եւ որ այս ճանապարհով, որը անցնում է համայնքի միջով, գլխավոր տուրիստական ճանապարհը, որը տանում է դեպի Գառնի եւ Գեղարդամալիրներ, այս ճանապարհով անցնելուց նա նկատել է, որ համայնքի հետ սկզբնամասում կա բավականին գեղեցիկ բլրակ, ինչու ոչ, որտեղից բավականին լավ տեսարան է բացվում դեպի Արարատ լեռը։ Եվ նա որոշել է այստեղ կառուցել հուշահամալիր, այս կամարը, որտեղից մարդիկ կարող են գալ, նստել եւ դիտել դեպի պատմական Արարատ լեռը։ Եվ ինչու է այն ստացել Չարենցի կամարը անվանումը։ Երբ որ դու մուտք ես գործում հենց կամարի մոտ կա տեղադրված են, գրված են Չարենցի խոսքերը, հիմա այստեղ փորձեմ
ցույց տալ։ Աշխարհանցիր Արարատի նման ջերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա, ես իմ մասիս սարն եմ սիրում։ Եղիշե Չարենց։ Սա Չարենցի «Ես մանուշ Հայաստանի» բանաստեղծությունից հատված է, որի պատվին էլ հենց ժողովրդի կողմից տարածվել է եւ կնքվել է, այս կամարը ստացել է Չարենցի կամար անվանումը։ Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկաց ու կուչակի պես լուսապսակ ճակատ չկա։ Աշխարհանցիր Արարատի նման ջերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա, ես իմ մասին սարն եմ սիրում, ես իմ մասին սարն եմ սիրում։ Մենակ քանդված չէ այստեղ ճանապարհը քայքայված է եւ փորձում ես մաքսիմում դանդաղ վարել մեքենան, որպեսզի նախ որպեսզի ես կարողանամ խոսել ու հասկանալի լինի թե ինչի մասն եմ ես խոսում եւ երկրորդը իհարկե որպեսզի մեքենան տեխնիկան չվնասեն։ Նշեմ, որ համայնքում երբ որ վարում ես մեքենան, տեսնում ես, որ գազադար խողովակներ կան, բայց երբ որ ես ինֆորմացիա էի հավաքում համայնքի հետ կապված, իմացա, որ համայնքի բնակիչները գազ չունեն, այսինքն նրանք ձմեռը հիմնականում հին մեխանիզմով են տաքացնում իրենց տները փայտե վառարանների։ Ամեն անգամ ու նաև փորձեցի ճշտել փայտի գինը, որքան է կուբամետր փայտը, ինչքան է նստում հենց այս համայնքի բնակիչների կուբամետր փայտի համար նրանք վճարում են 40,000 դրամ։ Երբ որ բնակիչների հետ էինք փորձում կապի դուրս գալ եւ խոսում ենք եւ իրանք էին ներկայացնում համայնքի պատմությունը, նրանք նշում էին, որ տանը բավականին հաճախ նրանք հանդիպում են թե կարիճներ, թե օձեր, որովհետեւ ամբողջությամբ տունը ճաքեր է, անցքեր կան ու այդպիսի պայմաններում մարդիկ այստեղ ապրում են։ Ես հիմա եկել եմ դպրոցի շենքի մոտ, որը կառուցվել է 1980-ականներին, 80-ականների վերջին նա հանձնվել է, բայց ըստ փաստերի, ըստ ինֆորմացիայի 2000 թվականից այստեղ էլ աշակերտները չեն սովորում։ Հիմա կփորձեմ դա նկարել եւ կփորձեմ մոտենալ ներկայիս դպրոցին, տնակային դպրոցային համալիրի մոտ, թե ինչպես են այնտեղ աշակերտները սովորում եւ եթե բախտ վիճակվի կարողանամ զրուցել ուսուցիչների հետ կամ տնօրենի հետ, շատ ուրախ կլինեմ, որպեսզի նրանք էլ իրենց տեսանկյունը ներկայացնեն ձեզ։ Դե ինչ, հիմա շարժվում ենք առաջ։ Այսպիսի պայմաններում ապրել, գոյատևել, որովհետև ամեն վայրկյան դու ամեն առավոտ ու արթնանում ես այն գաղափարով, որ միայն թե այսօր քո տունը չփլվի, միայն թե այսօր դու կարողանաս լուսացնել, որովհետև հենց դպրոցի դիմացը բացվում է այսպիսի տեսարան։ Սա նախկին բնակելի շենք է։ Տեսնում եք ճաքերի և հավերվածությունների հետքերը, հետևանքները։ Իսկ այս ճանապարհը տանում է ներկայիս դպրոց։ Ահա, եթե ուշադիր դիտենք, երևում է, որ այս մասում արդեն իսկ պանելը ճաքվել է։ Ներսում մոտավորապես ինչ վիճակի է դպրոցի մասնաշենքը։ Թվականին դպրոցը հենց այս մասնաշենքից տեղափոխվել է դեպի տնակային համալիր։ Մոտավորապես այսպես է։ Սա դպրոցի մարզադաշտն է, սա տնակային համալիրով դասարաններ, ուսուցչանոց, խաղահրապարակը, ինչպես տեսնում եք, հնարավոր է նաև մարզվել։ Դա դպրոցի
անձնակազմի իր ուժերով է ամեն ինչը պատրաստել, այստեղ իրենց այգին է եւ անպասխանաբար զուգարանը Բաքվում ծել նախքին շենքի հետնամասը ամբողջությամբ ավերված, որովհետև այն ընդամենը 10 տարվա կյանք է ունեցել այս դպրոցը։ Հիմա ես կգնամ դեպի տնական համալիրը, բայց մինչ այդ ներկայացնեմ, որ ինչու են հենց տնակները ընտրել, որովհետև տնակներում անպասխանաբար ավելի ապահով է։ Այսինքն դու ամեն վայրկյան չես վախենում, որ կարող է ինչ-որ մի բան փլվել, շուռ գալ քո վրա ու կարող ես դասապրոցեսը բավականին ապահով անցկացնել եւ ի վերջո աշակերտների, երեխաների համար ավելի լավ է հենց տնական համալիրում սովորել, քան ավերված դպրոցում, որովհետև թեկուզ տնական համալիրը ավելի հեշտ է ջեռուցել, քան ամբողջությամբ վնասված շենքը։ Սպիտակի ավերիչ երկրաշարժից հետո, երբ որ արդեն իսկ Գյումրիում սպիտակում տներ էին կառուցվում, բազմաբնակարան շենքեր էին կառուցվում, մարդիկ դուրս էին գալիս իրենց տնակներից, հենց այդ տնակները չեն գոպիտացած վերացրել եւ այդ տնակներից մի քանիսը տեղափոխել են Ողջաբերդ համայնք, որտեղ որ նրանք ծառայում են որպես դպրոց։ Հիմա կփորձեմ մոտ գործել դասաներից մեկը ներկայացնել ձեզ։ Սա երկրորդ դասարանի դասասենյակն է։ Ահա գրատախտակը, Սել երեխաները իրենց ձեռքերով են պատրաստել։ Մի փոքր հակացծված է ինձ նման այստեղ քայլել, որովհետև այնտեղ գլուխս կպնում է։ Դպրոցի բակը։ Այստեղ արդեն աշակերտներին դաս են անում ու ես չեմ կարող մոտ գործել։ Բարև։ Միայն ավելացնեմ, որ դպրոցում սովորում է ներկայությամբ 92 աշակերտ եւ ըստ ուսուցիչների եւ տնօրենի փոխանցած ինֆորմացիայի, իրենց աշակերտների մոտավորապես 60-ից 70% ընդունվում են բարձրագույն ուսումնական հաստատություններ, ինչը ողջունելի է, որ անկախ պայմաններից, անկախ որտեղ ես սովորում, դու սովորում ես, դու ունես երազանք, դու ունես գաղափար ու դու շարժվում ես մինչև վերջ։ Թերևս այստեղ մանկությունից մնացել է մի քիչ հետսովետական նամանավանդ սերնդների մոտ Լենինի խոսքերը սովորել մինչև վերջ։ Իսկ հիմա շարժվեմ ու ներկայացնեմ նաև որոշակի տներ, թաքնված տներ եւ իհարկե վերջում կներկայացնեմ նաև ժայռափոր տնակները Ողջաբերդ համայնքի եւ անկախ նրանից որ նրանք բավականին հեռու են գտնվում ու ճանապարհը այդքան էլ բարեհաջող չէ, միևնույն է ոչ մի խոչընդոտ չի խանգարի եւ ես կկարողանամ այնտեղ հասնել եւ այնտեղ խից ապահովել որոշակիորեն նկարահանումներ։ Ահա, պատկերը վերևից, սա ստում եք տան ընդհանուր տեսքն է, իսկ ներքևում արդեն իսկ երևում են, թե այս ալիքը սողանքի, որ գնացել է, ինչ ավերվածություններ է առաջացրել։ Այդտեղ տեսնում եք տունը թեքված է եւ այս կողմում նույնպես կա մի տուն, որը ամբողջությամբ կարելի ասել հետնամասով իր խրվել է հոսի մեջ։
Երբ որ ես տեղանքի մասին փորձում էի ինֆորմացիա հավաքել, ես համացանցից գտա համապատասխան փաստաթուղթ, որ դեռ 1997 թվականին տեղանքը համարվել էր վթարային եւ կայացվել էր Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից որոշում, որ պետք է տրամադրվեր միանվագ օգնություն բնակիչներին, որպեսզի կարողանային ապահովել տեղահանումը, եւ այդ որոշումը հաստատվել էր Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից։ Հիմա ես կփորձեմ զրուցել բնակիչների հետ, որպեսզի նրանք կարողանան բացատրել, թե ինչպես է կատարվել այդ փոխհատուցման process-ը։ Այս ներքևի լավ սուտի թաղամասը տվեցին։ Հա, այդտեղ տվեցին։ Այդտեղ համ փող տվեցին, համ դոմիկ տվեցին, համ փող տվեցին իրանց։ Ներքևի թաղամասի Ներքևի թաղամասը դա։ Իսկ մարդիկային ոչ մի բան չստացան։ Ոչ մի բան չտվեցին։ Իրանք էլի գալիս են դոմիկ են դրել, իրանք ապրում են թաղամասերի մեջ։ Այս վերջի երկրաշարժի հա այսպես Են այս մի քիչ նորոգել է, մեզ նորից երկրաշարժի բաց դելա ճակել արդեն։ Դե հիմա որտեղ է թանկ ինչ անենք ու մտնում ենք, ասում են մենք բացվեն, բռնեցին ցեմենտ բետոնով, ամեն ինչով փոխեցին, հա նիկա է դենա ճակը բացվեն։ Եկան տեսանով անկնով փոխել։ Անկներ շիքանկունը գրածը, շիկ կամնի։ Նայեցին, նկարին, գնացին ոչ մի բան։ Նշեմ։ Ահա եւ որ կարտին։ Շնորհակալ եմ շատ։ Միանշանակ ես հասկանում եմ բնակիչներին, որտեղ բավականին դժվար է տարեց տարի ամեն օր սպասել, թե երբ է գալու քո հերթը, թե երբ է պետությունը քեզ տրամադրելու քո իսկ փոխհատուցումը, որպեսզի դու կարողանաս ձեռք բերել տուն, ունենալ նոր սկիզբ, որովհետև շատ ցավոտ է ու մանավանդ հայի համար, երբ որ դու ամեն առավոտ արթնանում ես ու տեսնում ես, թե ինչպես է քո իսկ տունը քո աչքերի առաջ քանդվում։ Քանի որ դրսում կամին բավականին ուժեղ ու անհնար է ինֆորմացիա հայտնել, որովհետև դժվար թե դուք ինձ կարողանայիք լսել, մի փոքր փորձեմ մեքենայից բացատրել, թե սողանքը իրենից ինչ է ներկայացնում։ Սողանքը դա թեք լանջերից ապարների սահաշարժն է, որոնք որ ծանրության ուժի ազդեցության տակ են իրականանում։ Իսկ սողանքի առաջացման պատճառները տարբեր են։ Դա հիմնականում կախված է տեղանքի ապարների կառուցվածքից, ստորերկրյա ջրերի առկայությունից, տեղանքի անտառածածկույթի եւ խոտածածկույթի խտությունից, ստորերկրյա ցնցումներից, գերխոնավեցումից, տվյալ պարագայում համենայն դեպս այս շրջանում, Ողջաբերդի շրջանում, հիմնականում մասնագետները բացատրում են, որ այստեղ գերխոնավեցումն է հանդիսացել պատճառ։ Չեմ ուզում այնպես ստացվի, որ տեղի բնակիչները իրենց մեղավոր զգան, բայց համենայն դեպս ըստ ինֆորմացիայի, այն ինֆորմացիայի, որ տրամադրում են մասնագետները, տեղանքի գերխնդիրներից մեկը, որ սողանքները այս շրջանում ակտիվացել են, դա պայմանավորված է եղել մարդկային գործոնով, որովհետև հողը այստեղ գերխոնավեցում է եղել ու սողանքները կանխելու համար թերևս նշվում է, որ պետք է մաքսիմում շատ ծառատնկեր ապահովեն, որքան հնարավոր է գետի հունները, այսինքն այն հատվածները լճերին մոտ, գետերի մոտ, որքան հնարավոր է այնպես կազմակերպեն իր մեկուսացումը, որ ջրի կորուս չլինի, այսինքն տեղանքներում էլ ավելի շատ գերխոնավեցում չլինի, որովհետև հայկական սողանքների հիմնականում ամենաշատը հանդիպում են Աղստև գետի ափին, Որոտանի, այսինքն Տավուշի հիմնականում շրջանին, այստեղ Վեդի, գետերի շրջաններում, որովհետև այս տարածքով ինքը գնում է դեպի Հացառատ համայնք, այսինքն ու ինքը խորանում է դեռ սողանքը։ Ես խոսում էի բնակիչների հետ, նրանք հայտում են միտք, որ եթե պետությունը նույնիսկ մի քանի բազմաբնակարան շենք կառուցի, նրանք պատրաստ են թողնել իրենց տունը եւ գնալ, որովհետեւ հակառակ դեպքում, երբ որ հիմա քննարկվում է այդ փաստը, թե որքան պետք է փոխհատուցվի, դա էլ վերջնական չէ, որովհետև ըստ վթարայինության սանդղակի են փոխհատուցելու, այսինքն հիմնականում այն բնակարաններին, այն տներին են փոխհատուցելու, որոնք որ կարգը համապատասխանում է։ Մյուսնայինը դեռ չափագրումները չի արվել, կարգը դեռ չի որոշվել, բայց այնուամենայնիվ այս համայնքը համարվում է վթարային։ Եվ սողանքի առաջացման պատճառներից մեկը նաև մարդկային գործոնի դա նա է, երբ որ տեղանքը ամբողջությամբ չի ուսումնասիրվում համապատասխան մասնագետների կողմից, եւ այստեղ ճեղքվում են ժայռեր, բլուրներ եւ կառուցվում են ճանապարհներ, կառուցվում են բնակելի թաղամասեր, դա էլ իր հերթին նույնպես նպաստում է, որ սողանքային համակարգը այս տարածքում ակտիվանա։
Ավելի ծավալում հարցազրույցի համար ես կարողացա գտնել գյուղի ամենաավագ ներկայացուցիչներից մեկին՝ Հենրիկ Համբարձումյանին, կամ ինչպես գյուղում են նրան անվանում, Հենդո պապիին, ով մեծ սիրով համաձայնեց ինձ տալ հարցազրույց և պատմել, թե առաջին նշանները երբ են հայտնվել սողանքի, ինչպես է կատարվել փոխհատուցման պրոցեսը և առհասարակ գյուղի բնակիչները ինչ քայլեր են ձեռնարկում և ձեռնարկել, որպեսզի կարողանան իրենց խնդիրը բարձրաձայնել։ Սուանքները էսի արդեն 20 տարուց ավելո։ Մեր տները, իմ տները, առաջի հերթին ես ուզի փողը կստոնի, իմ տները ևատ շատ քիչ էր ճակը։ Մեր մարսպետը իմ հետ ոնց որ աղբեր էր, Հովիկ Հովանեսյան, ոսկի մարդ էր։ Մի հատ երկրաշարժ որներ, մի հատ մի բաներ, մուտքետին ստեղեր կգներ սաղջուկ կմանկեր։ Մենակ էտ այլ էտենց լավ մարդ։ Ընձի կանչեց, ասեց հենդու արի քո փողը, տների փողը տամ, կենա ստացի, կենա տուն Երևան։ Ասեց, ասի պարոն, կենացի Աբովյանին նստում էլի, կենացի Աբովյան, ես որ եթումի առանց ոչ մի ազար տուրը բացում մտնում, ոնց որ աղբերինք ենքան, ասեց, եկար, ասեց արի քու տների փողը բանանեմ, կենա քու փողը։ Իսկ ինչքան փող են տալիս, ոնց էին հաշվարկում, այսինքն տան Էվաղ որ առնում իմ, ընձի տվեցին $6500, ես տրանով կարի 2 հատ 4 սենյականոց տուն առնի Երևանում, էվաղ տեժան իր տներ, գնացի մտամոտ, բարևան Կեսյանեյան, ասի պարոն Հովանեսյան, Հովիկ Հովանեսյան ջան, ես այդ փողը չեմ ստան, ասեց ոնց թե չեմ ստանում, ասեն ես մարդու տներ կա, որ մտնես կարող այս ուրեր պլի ինքը մենա իր ընտանիքով։ Այսինքն ինքը քիչ էր։ Քիչ են տալիս։ Քանի տանն է հասել գումար։ Շատ են ստացել։ Մոտ 200-ից ավել ստացել են 100, քանի էլ լեկոն։ 400 տնտեսություն ենք։ 400, 200, քանիսին տվել են հենց բան, 6000, 200-ից շատ 100 քանի տուն կո, հələ։ Ուրեմն արա ասեց, ես գիտեմ դու խել գլխին մարդ ես, փող տվող ես եմ ստացող, դու այդ փողը ստացի կնա տներով, ինչ ասի չէ, ես այդ հացը չեմ ուտի, ես տեսման, ասի թու 5 ամիս հետո ստանամ, թու մի տարի հետո, ես շատ գիտի որ ես սենց կնի, 2000 թվականից, ես 4-րդ կարգի, իմ տները վթարայինը, Քոչարյանից հետո Սերժելը, 2 սմեն Քոչարյանը աղշատեց 10 տարի։ Այդ ժամանակ տվել են էլի փոխհատուցում։ Շատ, իր ժամանակն են տվել, Հովանեսյանից հետո 3 անգամ Քոչարյանը տվել, էլ իմ շնորհքով։ Եկա տուն, այդպես մնացի, մի քանի օր հետո այս տները հաշվով կազմակերպեցի ճամփին փագինք, եղավ տուրիստներ շատին։ Ճանապարհը փագինք, ավտոներ սաղ կայներին, ես յանից էլ են յանից էլ։ Մեր այս Գեղադիլը միլպետը այդտեղ էր նստում։ Այդ միլպետն էլ էր եկե, Աբովյանի միլպետն էլ էր եկե, մի հատ էլ ընկեր ունեմ, շատ ունեմ, այս բանից գողտեցի։ Այդ էլ գազ էլ ա քշում, ժողովրդին Երևանից տանում, մինչև գողտից բերում, տանում Երևան, մասիվ։ Էդի եկե ասում ա միլպետին, եթե սրան պարնեք, ոչ մեկ ռիշյոնի կա ճամփին փոգի, սաղ ես ա կազմակերպում, սրան պիտի պարնեք տանեք, ասեանա չես էլ ախոնչում, համ իմ ընկերն ես, համ էլ ասում ես սրան կալանավոր, ինչի համար ընձի պիտի կալանավոր է, մարդ եմ սպանը չէ, մարդու եմ վիրավորը չէ, գյուղի համար եմ պայքարում, տները պլումա մեր վրին, մեր պարտ, պահում ենք թող կան մեզ,
Աբովյանի միլպետ ասեց ինչ արե որ իրանք կալանավորենք։ Ինձ ասում է պաս թողել է խնդրում եմ միլպետ ասից չէ պաս չեմ թողա մինչև բանից կառավարությունից մարդ չկա ժամանակներ էլի Պաստորեն Փաշինյանը Փաշինյանից հետո ձեզնից դիրեկտորի ճամփա փակելը Փաշինյանը ձեզնից ասա։ Այդտենց էլա Աբովյանում քաղաքագլուխին ընտրում։ Փաշինյանը իր կողմնակիցներից էր տրել տեխնատությունը չընծավել։ Իմ թորը եկավ քաղաքից ասեց պապի Փաշինյանը գնացել Աբովյան ընդ ժողով են անում քաղաքագլուխ են ընտրում ասի դե հորը ցենտու თუ գանձի ավտո հասցնին դե մի հատ դիմում գրեցի մինչև իմ տղեն եկավ մի հատ գյուղի անունից դիմում գրեցի եկավ իմ տղեն ասենցի տարել է հետ արսե գնացի հասան դե իջա իրանք թողին գնացին վոլնիներ միլիցե գլիքեն չեն թողում որ իթան Փաշինյանի մոտ ասի որ նեկ երկինքիժն կետին ես դիմումը պիտի իմ ծերով տանեմ տամ 5 հատ գրեր եմ ասի մի հատ դիմում չի ասե բա տուր մենք տանենք տանք ասի չեք տանի տալ սուտ եք խոսալու կվերցեք ու չեք տանի տալ ես պիտի տա ես կնացի իրանք ասի մի շարժևի ասի ես էթում եմ մի քանի մետր կմնա էլ չեմ իթա ես էթումի Փաշինյանը նկատեց ասես թույլ տվեք թողա տանա բարևանք ծերնով իրար հետ ասի պարոն Փաշինյան ինձ ճանաչիր ասես չի ասի քո հետ այդքան ցույցի այդքան ասեց այնքան կային ու էլ մեկին ճանաչ ասեց դիմումը հանեց կարդաց տվեցի լրիվ չկարդաց ասեց տենում ես ինչ վիճակա քաղաքագլուխ եմ բայց խոսք եմ տալիս որ մի քանի օրից հետո դուք ձեր տների փողը կստանաք Եվ ես խափեց անընդհատ էս անցած ամիսն էլ պիտի ստանենք թազա մարսպետ փոխին մի հատ մարսպետ կար ան տեսանուն ազգանուն մոդացը նախկին մարզպետը Ռոմանոս Պետրոսյան լավ տղա էր էլի մեջ շատ մոտ էր շատ չիպ էր ինձ ասում էր արի քեզ օգնություն տամ ես ասում չէ մեր փողը տվեք մարդը շատ գործող էր ընդրան փոխին տարան նախարար բնության պաշտպանության նախարար չեմ կարում եթամ մի հատ իր մոտ չեն թողում միլիցեք որ եթամ իր համարն էլ չգիտեմ որ զանտամ հա վերջ մի հատ հազար մարսպետ եկավ ժողով արեց ասեց ձեր փողերը շուտով կստանամ հետո ասեցել բանով էլ տվի տելևիզորով էլ տվի որ ձեր հարցը տրեր են նիստի կառավարության նիստի միաձայն անցերով ասեց մարսպետ ասեց այդ հազար մարսպետ մի 4-5 օրից հետո ձեր փողը կստանամ էդ էլ հեչել է Այդ մինչև պատերազմը պատերազմի մինչև պատերազմից հետո պատերազմից առաջ էլ ասին կստանանք չելա այդ Ռոմանոսներ հա շատ չարչրվավ ասեն էլ ասում էր ես խանոր կլինի ես ասում էր Փաշինյան ասում էր հետո չէր անում հիմա էլ չնչին գումար ա տալիս գումար եկան ասին ես թազա մարսպետ է իմ քանի շունչ եք ասի երկու հոգի թորներս ամուսնացել են դրանց հանած 6 շունչ ենք դուս եկան 6 շունչին հաշվարկեց ասեց քեզի հասնում է $27,500 ասի $27,500 ես ոչ մի տեղ էլ չեմ կարա մենակ մեսեականս տուն կարա մոր մենակ ասեցի ես գյուղերն էլ կան մոտակա գյուղեր ընդեղ էլ չես կարա նույն գնենա ինչ որ Աբովյանում ինչ որ մասիվում ինչ որ բոլոր Բայց հաշվարկ իրենք ոնց են անում չեն ուզում տան բայց դե
կառնեմ, որովհետև ասինք թուտան, փողնել չեն տամե, իդի տեցած տուն ճարես, պայմանավորվես է տրախիտ, բան անես, Հա իրենք փողը փոխանցեն, արձերն չեն տալի։ չեն տալի, տներն էլ պիտի լրիվ քանդես, Դուրս գալուց պայման է դա։ եթե դու քանդես այդ մատերիալը, էլի կճոգես կծախես, Իսկ եթե մենք կբերենք բուլդոզեր չտնենք հարուքանդ կանի, 10-13 տարի է չեն օրել։ Բայց եթե օրինակ հիմա ձեր տունը վթարային է, կա ավելի շատ 14 տուն կա, եկել են 3 անգամ կոմիսիա է եկել։ որ պետք է ստանալ։ Առաջի հերթին իմ տուն են բանորել։ Հետևը բարձացել է տեմը նստերով։ Եթե գնդավ քցես տուրը վեր բացում ես թողած զապերի կա կտանք չելան մինչև այդ բանը կնած մարսպետին տարան նախարար վեսկի մարտեր են շատ ընդի էսի պերին էսել կտրուկ մարտեր բայց դեսրանից կախված բան չկա այդ սա Փաշինյանի եթե բանը ստեղ Աստված Եվրոպա եղել է որ մարդը մնացել է ու տունը քանդվել է բանը եղել չի մնացել տակը բայց տներ շատ ան քանդվել Մեր փողոցում հիմա մենակ մենք Ահա այստեղ մենակ դուք եք մնացել Այս ամառը մի Չէ, 3 տուն ենք մնացել։ 3-ն էլ քանդվում են։ 3-ն էլ ցուցակի միջ են։ 3-ն էլ։ Բայց եթե օրինակ մարդը տուն չունի, ինչ որ տեղ չունի։ Ասում են գնացեք ձեր հարազատների տուն։ Էմա մի օր է իթամ, 2 օր է իթամ։ Հարազատ չի կարող ապրվի։ Այսօր հաշ չի կարող ստեղծի աղշատան չկա։ Սա մեր լոգարանն է, ուրեմն ինքը փլվել է, սյուներ ենք դրել տակը, որ ասենք ամենաօգտագործվող տան հատվածն է, գիտեք, շատ վտանգավոր է երկրաշարժի ժամանակ ավելի թեքվեց, ջանքերը մեծացավ։ Հենց այս տարվա երկրաշարժն Այս վերջի երկրաշարժի ժամանակ նա պատկերացրեք ամենաշատ օգտագործվող հատվածն է ու դու օգտվում ես ամեն վայրկյան ու կարա փլվի ինքը, որտեղ սյուներն ենք դրել, ամրացրել ամուսնու, չգիտեմ Ճանքեր ներսում էլ ամենտեղ կա, լրիվ հիմքը փոխած ու ահա որ թեքա գլորվում նայեք էդ էլ այգին է 6-7 մետր իջել է այն հատվածը բերե հարթեցրել են որպեսզի կարողանանք այն կողմ գնանք ծառեր ասենք ջրելա բանալը իսկ այս մասը չէ Իսկ այս ջուրը որ հիմա ստեղ կա էսի բանն է թե Հա, գետնի տակից դուրս է որտեղ նայեք չեմ կարող սուբյեկտիվ ասեմ 100 քանի հոգի են փոխհատուցում ստացել 98 թվից գնա շատերը գնացել են էդի ցույց պարտիկա ոչ է գնացել նայեք մեր փողոցում հիմա համարյա այս հատվածում մենակ մենք ենք մի 3 տուն էլ մեր քերնա գնում են ամառը մի 2 ամիս գալիս են իրենց այգի մշակում են էլի գնում են իրանք արդեն տուն ունեն ջրվեժում ավանում կամ մասերում չգիտեմ Դա որ հասցրել են Այն կողմը ավելի շատ են էլի փլվում լինա է սարսափելի փլվեվա նա գետնին է ամբողջական մեծ փողոց ա եղել, հիմա բայց ամբողջությամբ գյուղը ջրի վրա է, ամբողջությամբ սարսափելի է, չգիտեմ, շատ հնարավոր մի գեղեցիկ ու գյուղը հասնի գետնի տակետի ոչ ոք չի կարա երաշխար, որտեղ այնքան երկրաբաններ եք ասուգեցին, ճապոնացիներ, բոլորն էլ ասացին, որ անհնար է կանգնեցնեք սողանք, որտեղ շատ մեծ ծավալի է, ինքը ահավոր է։ Որ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության հետ համատեղ են սողանքային աղետների հաշվառման ծրագիր, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության տարածքում հաշվառվել էր 2504 սողանքային տարածք։ Ես քարտեզը կներկայացնեմ հետազոտության, ամբողջ հետազոտությունը մոտավորապես երբ որ ես դիտում եմ 72 էջ էր։ Բնականաբար այդ ինֆորմացիան ես չեմ կարող ձեզ պատմել ու ձեզ համար էլ դա ծանրալի կլինի, բայց միայն քարտեզը կներկայացնեմ, այնտեղ մոտավորապես այսպես նկարագրեմ, թագուին կետերը դա 2 հեկտար ավել տարածքից փոքր սողանքային գոտիներն են, իսկ կարմիրները երբ որ սողանքային գոտին ընդգրկում է 2 հեկտարից ավել տարածք։ Իսկ երբ որ նայում ես քարտեզին, այս ինֆորմացիայից հետո մի տեսակ սարսուռ է անցնում քո մարմինը, որովհետև տեսնում ես ամբողջությամբ կարծես մեր հանրապետության քարտեզը մի տեսակ ոնց որ կարմրուկ լինի ու պատկերացնում ես, որ հենց այդ կարմիր կետերն են իրենք սողանքային գոտիներն են։ Ու բնականաբար պետք է ինչ-որ միջոցառումներ իրականացվեն, որպեսզի կարողանանք կանխել
որպեսզի այդ սողանքային համակարգերը ել ավելի զարգանան, որտեղ բավականին մեծ պատմամշակութային գոտողներ նույնպես գտնվում են սողանքային գոտիներում։ Դրանցից մեկը Ջուղտակ վանքն է, Մակարա վանքն է եւ իհարկե Գորշավանքը։ Երբ որ ես շրջում էի համայնքի փողոցներով, համայնքի տներով ու հարցերս էի ուղում համայնքի բնակիչներին, նշեմ բավականին հյուրընկալ են, բավականին հյուրասեր են, բոլորը հրավիրում էին իրենց տներ, փորձում էին որոշակիորեն օգնել, որպեսզի ես կարողանամ իմ նկարահանումներն ապահովեմ, մեծ սիրով պատասխանում էին բոլոր հարցերին։ Եվ վերջում անպայման ես շարժվում եմ դեպի ժայռափոր տնակները եւ փորձում եմ որոշակիորեն այն ձեզ ներկայացնել։ Ցավոք սրտի առանձնահատուկ ինֆորմացիա այդ տարածքի մասին ես չեմ կարող տրամադրել, որովհետեւ ոչ միտեղ նրա մասին ինֆորմացիա ես չկարողացա գտնել։ Փաստ որ դա 12-ից մինչև 14-րդ դարերի կառույցներ են եւ այդտեղ մարդիկ բնակվել են։ Իսկ ստորին հարկերում, երբ որ տեսնում ես այնտեղ նույնիսկ ներկայդրությամբ հովիվներն են տանում իրենց անասուններին են թողնում այնտեղ, որովհետեւ հետքերը համենայն դեպս կային, հոտը նույնպես։ Ես հիմա գտնվում եմ Ողջաբերդի ժայռափոր տներից մեկում։ Ահա մոտավորապես ինչ տեսք ունեն նրանք։ Այստեղ փոքրիկ լուսամուտ է։ Դες բացվում է դեպի գյուղ տեսարանը։ Սկսա։ Տունը, որը ունի դարերի պատմություն։ Այստեղ խարույկ են վառել։ Արշավների ժամանակ այստեղ երևի թե մնում են, որովհետև համենայն դեպս իր կառուցվածքը այնպես է։ Այստեղից այս ճանապարհով պետք է դուրս գաս, այնպես որ կենդանիներին նա մի փոքր վանում է եւ նրանք վախենում են այստեղ մոտ գործել։ Ահա կրկին կառուցվածքը եւ սա մի տեսակ լաքշրի տարբերակ է, երկհարկանի ժայռափոր։ Եվ այս հրաշք տեսանից ես ձեզ մաղթում եմ հաջողություն եւ մենք կհանդիպենք մյուս ուրբաթ օրը եւ կփորձեմ ել ավելի ինչ-որ հետաքրքիր միստիկ գուցե հատված Հայաստանից ներկայացնել ձեզ։ Ուղղված հարցերը բոլորը կարող եք ուղարկել թե Instagram-ով, թե Facebook-ում, թե նույնիսկ YouTube-ում մեկնաբանությունում թողնելով ձեր հարցերը։ Պարզապես պետք է ամենուրեք բոլոր սոցցանցերում ընտրել Վարդան MN #-ը։